Ազգային անվտանգության առաջ խնդիր ես չեմ դնում, որ գնացեք խոշոր բացահայտում արեք։ Ես ասում եմ, որ պետք է լինի օրինականություն։ Եվ ահազանգեր, այսինքն կոնկրետ ձեր ասած դեպքը կապված Սերժ Սարգսյանի եղբոր Ալեքսանդր Սարգսյանի ընտանիքի հետ, ինչպես է եղել, մամարտած թվում է, թե ասենք կառավարությունում ասում են, այսօր մենք վերման ենք ենթարկում Ալեքսանդր Սարգսյանին և գնում են վերման ենթարկել։ Եղել է քաղաքացի, ով եկել է դիմում է գրել ինձ, որ ես այսպիսի պրոբլեմի առաջ եմ կանգնել, իմ ձեռքից այդ նկարները խլել են։ Ես մակագրել եմ ազգային անվտանգության ծառայությանը, ազգային անվտանգության ծառայությունը հրավիրել է քաղաքացուն, նա ցուցմունք բացատրություն է տվել, հաստատել է, հաղորդում է տվել հանցագործության մասին և գործին ընթացք է տվել։ Հետո ասում են, որ այ վայ բերման ենթարկեցին, ազատ արձակեցին, վայ էս ինչ… Այո, նման կարծիքներ կա, որ դա թերահավատություն է ներշնչում, ասած որ… Այսինքն դա ընդհակառակը, դա պետք է վստահություն ներշնչի, որ եթե կոնկրետ գործով կան կոնկրետ ապացույցներ, դա իրացվում է, եթե չկան կոնկրետ ապացույցներ, չի իրացվում։ Շատերին թվաց… Ընդհակառակը, այսինքն մարդկանց ձերբակալելը ինքնանպատակ է, կոնկրետ երկու դեպքով, երկու շատ հիմնավոր պարագայով բերման են ենթարկվել, և երբ որ ստուգվել են փաստերը և այդ պահին ձերբակալելու որոշում կայացնելու կամ որևէ այլ կարգավիճակ տալու որոշում կայացնելու հիմք չի եղել, օրինական հիմք։ Ես էլի եմ ասում, որևէ մեկը չմտածի, թե ասենք կառավարություն, ես զանգում եմ, ասում եմ, ես ինչին ձերբակալել, ես ինչին բաց թողել, մյուսին հետապնդել, մյուսին չհետապնդել, դա ես մի խնդիր եմ դնում, բոլոր գործողությունները պետք է լինեն 100%-անոց օրինական, 100%-անոց օրինական։ Եվ բոլոր գործողությունները հենց այդ տրամվան, մենք չենք ասում ում բերման ենթարկեն և ում ազատ արձակեն, օրենքն է ասում ում բերման ենթարկեն և ում ազատ արձակեն, սա շատ կարևորն է, կարող է մի մարդու 10 անգամ բերման ենթարկեն և բաց թողեն, և կարող է մի մարդու մի անգամ բերման ենթարկեն և բաց չթողեն, դա էլ եմ ասում, ոչ ես եմ որոշում, դա օրենքով սահմանված կարգով քննիչն է որոշում։